Երկար եմ մտածել, թե ինչու է սա այսպես, հասկացել եմ, որ հետևյալը, հասկացել եմ, որ իշխանությունները ընդունել են ապստամբության իրավունքի գոյությունը։ Իրենք ընդունել են, որ անձը ապստամբելու իրավունք ունի, հասկացել են սա, եւ քանի որ հասկացել են, իրենք դիտավորյալ դեպքերը ակավագել են, որպեսի ապստամբության իրավունքի հոտ չգա անգամ այս գործից, որպեսի քաղաքական բոլոր գործոնները վերացվի եւ ամբողջ այդ գործողությունները, որ կատարել են, խեղաթյուրվի։ Փաստորեն հենց մեր իշխանությունները այս վարքագծով իրենք են ընդունել, որ անձը իրավունք ունի ապստամբություն կատարելու եւ որ սասնացրերի կատարած գործողությունները բացառապես քաղաքական դաշտում են եւ այստեղ շատ կասկածելի ընդհանրապես քրեական պատժելի արարքներ կան, թե չկա։